Красного Креста. Пришли помочь, отзовитесь. Կարմիր խաչի միջազգային կոմիտեի աշխատակիցները Արցախում փնտրում են բնակիչների, որոնք տարբեր պատճառներով մնացել են իրենց տներում։ Կոմիտեն շուրջ 8 րոպեանոց տեսանյութ էր հարաբերակել, որում հանդիպում են սակավատիվ չտեղահանվածներին, լսում նրանց կարիքները և հումանիտար օգնություն տրամադրում։ Ուզում եմ հարցնել, վերդասնան, եթե ուզում եք, ուզում եք ձեզ կարին օգնիք տանի, Չէ, ես այստեղ եմ ապրում։ Կարմիր խաչի թիմի ներկայացուցիչներին հայերենով դիմող կին առողջական խնդիրներ ունի։ Միջազգային կազմակերպության աշխատակիցը նրան բացատրում է դեղորայքի ընդունման կարգը, իսկ հետո հետաքրքրվում անվտանգության վերաբերյալ հարցերով։ Դուք այստեղ հանգիստ իջնում եք, քայլում եք, ոչ ոք, ոչինչ ձեզ չի կանգնացնում, հանգիստ կարողանում եք քայլել։ Կառույցը հայտնում է, որ քիչ թվով մարդիկ են մնացել իրենց տներում կամ կամավոր կամ այն պատճառով, որ չեն կարողացել ինքնուրույն հեռանալ։ Our teams are continuing to work. Մեր թիմը շարունակում է աշխատել այստեղ գլխավոր քաղաքում, եւ մենք կմնանք այստեղ այնքան ժամանակ, որքան դրա կարիքը կլինի։ Կարևոր է, որ մենք անհրաժեշտ պարագաներով ապահովենք այն փոքրատիվ մարդկանց, որոնք մնացել են այստեղ, ինչպիսին օրինակ ջրով, հացով, այլ ծննդամթերքով, այն ամենով, ինչն անհրաժեշտ է։ Եթե նրանք ցանկանում են հեռանալ, մենք կանենք այն, ինչ կարող ենք դա հեշտացնելու համար։ Եթե նրանք կարիք ունենան կապվելու իրենց սիրելիների հետ, մենք այդ հարցում եւս կօգնենք։ Միջազգային կազմակերպության ներկայացուցիչը խոսում է հայաթափված Ստեփանակերտի երբեմնի մարտաշատ վերածննդի հրապարակից, կադրում բնակիչներ չեն երևում։ Տեսախցիկը ֆիքսել է լքված քաղաքի ամայացած փողոցները, անտուն մնացած կենդանիներին, Ստեփանակերտում տիրող լռությունը։ Այս նկարահանումներն իրականացվել են մինչ Ադրբեջանի նախագահի Ստեփանակերտ կատարած այցը, քանի որ նախագահի նստավայրի մոտ դեռևս չկան ադրբեջանական դրոշներ։ Թե քանի հայ է մնացել օկուպացված Արցախում, հստակ թվեր չկան, Ֆակտոր TV-ին հայտնեց Կարմիր խաչի միջազգային կոմիտեի մամուլի խոսնակ Զառա Ամատունին։ Մի քանի տասնյակ մարդկանց կարող եմ այսպես ասել, հա, հատուկ դեպքեր կարող են ունենալ։ Մի քանի տասնյակ մարդկանց, որոնք կարիքները հաշվի առնելով, այսպես այլով փորձել են արձագանքել, դիլինեն դրան մարդիկ, որոնք ուզեցել են տեղափոխվել Հայաստան, կամ նրանք, որոնք որոշել են ապրել այնտեղ տարբեր պատճառներով, փորձել են աջակցել։ Արցախում մնացածներից մեկն է Լահարոն Ղազարյանն է։ Նա Կարմիր խաչի աշխատակիցներին հայտնել է, որ հաղորդակցության բացակայության պատճառով տեղյակ չի եղել, որ Արցախը բռնի հայաթափվել է։ Ну телефон нет, света нет, телевизора нет, откуда я могу знать, что происходит? Ահարոն Ղազարյանը հայտնում է, որ չի կարողանում հարազատների հետ կապ հաստատել, տեղեկություններ չունի նրանց գտնվելու վերաբերյալ և չի պատկերացնում, թե առանց նրանց ինչպես է ապրելու հայաթափված Արցախում։ Նա Արցախում է մնացել 92 ամյա հոր հետ։ Никого не ասացում, ստարի չլավեք։ Մարդ չկա այստեղ, միայն հայրս է, մեծահասակ մարդ։ Չէի ցանկանա, որ հայրս այլտեղում մահանար, որովհետև մայրս այստեղ է թաղված։ Որ հիմա նրան ասեմ Հայաստան գնանք, ճանապարհին կմահանա։ Նա 92 տարեկան է, միշտ հույս ենք ունեցել, որ միշտ այստեղ ենք ապրելու։ Թե կոնկրետ որ բնակավայրում են մնացել Ահարոն Ղազարյանն ու հայրը չի պարզաբանվում։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչը միայն ասում է, որ քիչ թվով բնակիչներ հիմնականում հեռավոր գյուղերում են։ Նրանցից շատերը տարեցներ են։ Նրանք ունեն բժշկական օգնության կարիք, ինչն անհանգստացնում է մեզ։ Այստեղ շուտով ձմեռ է եւ անձնական փորձից գիտեմ, որ այստեղ ձմեռները շատ դաժան են։ Հայաստան տեղափոխված արցախցիները եւս փորձում են միջազգային կազմակերպության միջոցով տեղեկություններ ստանալ Արցախում մնացած իրենց հարազատների մասին։ Նրանցից մեկը Ֆակտոր TV-ի հետ զրույցում նշեց, որ Լեռնային Ղարաբաղում մնացած ազգականները շաբաթվա մեջ 1-2 անգամ զանգահարում են իրենց։ Որոնք են հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքային իրավունքները։ Հաշմանդամություն ունեցող աշխատողների անվտանգությունը եւ առողջության պահպանումը երաշխավորվում են օրենքով։ Արգելվում է խտրականությունը հաշմանդամություն ունենալու պատճառով։ Աշխատանքի ծավալների կամ հաստիկների կրճատման ժամանակ հավասար պայմանների առկայության դեպքում աշխատանքում մնալու նախապատվությունը տրվում է հաշմանդամություն ունեցող աշխատողին, հարազատին, որը զբաղվում է ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակմամբ հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողի խնամքով։ Մասնագիտական հիվանդության կամ աշխատանքային խեղման պատճառով աշխատունակությունը կորցրածի աշխատատեղը եւ պաշտոնը պահպանվում են մինչեւ աշխատունակության վերականգնումը կամ հաշմանդամություն ունեցող անձ ճանաչելը։ Աշխատատեղը պահպանվում է, եթե անձը ժամանակավոր անաշխատունակության մեջ է գտնվել ոչ ավելի քան 6 ամիս անընդմեջ կամ 1 տարվա ընթացքում ոչ ավելի քան 180 օր։ Հաշմանդամություն ունեցող աշխատողը կարող է դիմել գործատուին օրենսդրությամբ սահմանված կարգով խելամիտ հարմարեցումներ ստանալու համար։
խելամիտ հարմարեցումներ են աշխատավայրը մատչելի դարձնելը, աշխատանքային ճկուն գրաֆիկ սահմանելը, աջակցող սարքեր և ծրագրեր ձեռք բերելը, պարտականությունները վերանայելը։ Հաշմանդամություն ունեցող աշխատողի պահանջով բժշկական եզրակացության հիման վրա կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Արտաժամի աշխատանքի նա կարող է ներգրավել միայն իր գրավոր համաձայնությամբ, եթե բժշկական եզրակացությամբ արգելված չէ։ Հաշմանդամություն ունեցող աշխատողին կարող է տրամադրվել չվճարվող արձակուրդ բժշկական եզրակացությամբ սահմանված ժամկետներում, սակայն ոչ ավելի, քան 30 աշխատանքային օր տարվա ընթացքում։